Այսօր ծրագրում։ Այսօր իմ հյուրն է Ղարիբյան Հասմիկը, գրական անունը Գարակին Հասով։ Այդ այս պահի ես հարցը տամ, հա։ Պարոն Մարդոյան, ձեր նշանաբանն է։ Կոփիր մարմինը թոքու թամաց պատասխան։ Ոչ, ես իմ տարբերակներն ունեմ, արեք նաս իմ տարբերակները տուր։ Դուք վերջերս հրատարակեցիք, եթե պարզություն ես ուզում մարդկային հարաբերություններում, սկսիր ոտքերից գիրքը։ Ինչու՞։ Ոտքերից չէ, ձեռքերից, խալեք հիշում։ Դա երկրորդ հատորն է, որի ես դեռ ծանոթ չեմ։ Սնի ձեռնոցը տանից դուրս է գալիս միայն ծայրահեղ դեպքում, գնում է հացի եւ պարապմունքի, երկու դեպքում էլ վերադառնում է տուն։ Կոկո Կլաբի հոգեբանի հյուրն է կուլտուրիստ Արթուր Մարդոյանը։ Բարև Արթուր ջան։ Բարև ձեզ։ Քեզ հետ այժմ հոգեբանական թեստ են անցկացնելու։ Չնայած, չնայած նրան, որ ես բարձ ֆունի մաստով տանել չեմ կարողանում, կուլտուրիստներին կփորձեմ օգնել ձեզ։ Ուրեմն, արգելվում է հարցին հարցով պատասխանելը, հարցին լուրջ պատասխանելը, արգելվում է մեզ հակասելը եւ մեր տարբերակներից բացի այլ տարբերակներ առաջարկելը։ Իսկ վերջում ձեզ կփորձի իր խորհուրդներով օգնել մեր մեծ հոգեբանը։ Պատրաստ ես։ Այո։ Գնացինք։ Ձեզ, ըստ ձեզ գեղեցիկ կինը պետք է լինի։ Առաջին տարբերակ,
մուսկուլոտ, երրորդ տարբերակ, կոլոտ, և երրորդ տարբերակ, կոլոտ, մուսկուլոտ. Կոլոտ, մուսկուլոտ. Կոլոտ, մուսկուլոտ. Եթե հաշվի առնենք, որ ձեր բիցեպսը գերազանցում է ձեր տրիցեպսին, դուք այն կարծիքին եք, որ առաջի տարբերակ, մի ծաղկով գարուն չի գա, երկրորդ, մի հարվածով արյուն չի գա, և երրորդ, մի գանտելով հաց էլ չեն տա։ Երևի առաջի տարբերակ, մի ծաղկով գարուն չի գա։ Երազում հաճախ եք տեսնում, առաջին տարբերակ Շերոն Սթոունին, երկրորդ տարբերակ Լիլիթ Կարապետյանին, և երրորդ տարբերակ Շերոն Սթոունին և Լիլիթ Կարապետյանին միաժամանակ. Երրորդ տարբերակ երևի։ Լիլիթ Կարապետյանին։ Երրորդ տարբերակ։ Երրորդ տարբերակ։ Հա, երրորդ միաժամանակ։ Ինչ գունավոր երազներ եք տեսնում։ Սիրով եք մոտենում առաջին ծանրաձողին, երկրորդ պարաձողին և երրորդ ծանրաձողին և պարաձողին միաժամանակ։ Երևի երրորդ տարբերակը։ Նորից ծանրաձողին և պարաձողին միաժամանակ։ Պարոն Մարդոյան, մի անգամ շարունակեք միտքը որևէ զավեշ տալի պատմությամբ։ Ուրեմն պատմություն եղել է մեր պարամունքների ժամանակ, աղջիկների պարամունքների ժամանակ, ուրեմն մենք վարություն ենք կատարում, կոչվում է գիպերստենզիա։ Ներողություն։ Գիպերստենզիա, դա աղջիկների պարամունքի, աղջիկների ֆիտնեսի պարամունքի ժամանակ, ուրեմն մեջքի վարություն ենք կատարում աղջիկներին, ու ես անունը չեմ ուզում տամ։ Հա, մեկ ասիստենտ կա օգնում է իրան, ոգքերը բռնում է, որ ինքը գոտկատեղից մինչև գլուխը կախփորի վրա պարկած, պետք է ինքը այդպես կրանա, բարձանա այդ վարությունը, ու այդ ժամանակ աղջիկներից մեկը կողքում նստած անեկդոտ հիշեց ու սկսում էր պատմել, մտքիս մեջ ասի կարող է հանգարց միամի թողի էլի ոգքերը, ու տենց էլ եղավ, հենց անեկդոտը պատմեց, այդ աղջիկ ասեց վայ ու այդ աղջիկը տենց ընկավ։ Ջան, ձեր մուսկուլներով դուք առաջին պարծենում եք, երկրորդ զարմացնում եք և երրորդ հպարտանում եք։ Երևի հպարտանում եմ ինձ։ Երրորդ տարբերակ, հպարտանում եք։ Մարդկանց հետ ծանոթանալիս առաջին հերթին ուշադրություն եք դարձնում նրանց։ Առաջին տարբերակ, վզի հաստությանը։ Երկրորդ տարբերակ, մի րոպե, գլխի մեծությանը և երրորդ տարբերակ, գրպանի տարողությանը։ Վզի հաստությանը։ Վզի հաստությանը։ Հաստությանը։ Դուք անսահման երջանիկ եք ձեզ գում, երբ բարձրացնում եք։ Առաջին ծանրաձողը, երկրորդ քաղաքի ասֆալտապատման հարցը և երրորդ կշռաքարը։ Երևի կշռաքարը։ Դուք ձեզ անսահման երջանիկ եք զգում։ Կշռաքարը։ Պարոն Մարդոյան, իսկ ձեր բարձրացրած ամենածանր կշռաքարը ինչքան է կշռել։ 200-ից ավելի շատ։ 200-ից ավելի շատ։ 200 այ կարմիր մայկայով ձեր աշակերտն է, հա՞։ Այո։ Փոխանցեք իրեն խոսափողը։ Անունդ կասես, կսպասեմ։ Դավիթ։ Դավիթ ջան, դու ինչքան ես փոխում ծանրաձողի։ 250։ 250 հլարի էլի, արի մի րոպե։ Հելով լավա, հելը բրնի էլ ինգիրով էլ, ես էլ տրնի։ Դավիթ ջան, տենց մինա է, ես մեկի չկը հապ։ Դավիթ ջան, կարաս ես պայիտից ծանրաձողի պես հանեց։ Կարաս։ Մենակ ոչ ծանրաձողի, սովրական գրկել։ Շորերս։ Ոչ ինչ։
Չէ, չէ, շո առանց զոհերի հանել եմ ջատակ։ Բայց ազա։ Հիմա կարաս մի փոքր ներս։ Կարաս պահես, որ ես հարցամ։ Հա՞։ Այդ այս պահի ես հարցը տամ, հա՞։ Պարոն Մարդոյան, ձեր նշանաբանն է։ Կոփիր մարմինը թոքու թամապատ։ Ոչ, ես իմ տարբերակներն ունեմ, արեք նա իմ տարբերակները դուր։ Արեք նա։ Չպահեց իմ դա, չէ, լավ։ Սարա ձողի պես մի անի, ուղակի բարձրացու ես բարձրից տրիներին հարցը տամ, հա, սենց բարձրից, հա, այս եմ ձեր թե լավ տեղը, ձեր նշանաբանն է, առաջին տարբերակ ուժ ունեց ուղեղից զոր մի դուր, երկրորդ տարբերակ, նրա դեմ անզոր է անգամ զորոյի թուրը, պարապած տղա է Մարդոյան Արթուրը, Եվ երրորդ տարբերակ ընկերոցաներ չի։ Եթե ծառ է գանտելը, կտրվում է մտքից թելը, ոչ էլ ճիշտ լավը։ Երրորդ տարբերակ։ Եթե ծառ է գանտելը, կտրվում է մտքից թելը, ներսի։ Շնորհակալություն Դավիթին։ Շնորհակալություն։ Բրավո, բրավո Դավիթին։ Արմավիրի մարզի բոդիբիլդինգի ֆեդերացիայի նախագահ Արթուր Ես պատրաստ եմ։ Խնդրեմ, պարոն Սահոյան։ Ասեմ, որի պրակտիկայում նման ծանր և վտանգավոր դեպք դեռ չէր եղել։ Պարոն Սահոյան, որպես ձեր գործի պրոֆեսիոնալ, դուք պարտավոր եք կատարել ձեր գործը։ Իհարկե, Արեքնազ, իհարկե։ Երրորդ և իներորդ հարցից պարզացավ, որ դուք տարապում եք սուր գլխացավերով։ Ձեզ հաճախ են տանջում մղձավանջները, ուրվականները, գլանները, ողնաշարի շրջանում ունեցող սոսկալի ցավերը, հարևանի խռմփոցը, բարեկամի փռշտոցը, աշակերտների հարցերը. Շուտով ձեզ կխփի ինֆարկտը, բայց ձեզ կշրջանցի ինսուլտը. Պարոն Մարդոյան, ես ունեի կասկածներ, բայց երբ ինձ գրկեց ձեր աշակերտը, Ես հասկացա, որ դուք գրիժա ունեք։ Անհապաղ դիմեք բժշկի, բայց իհարկե ոչ արմավիրում, քանի որ նրանք ուրախիքը ձեր կհանեն ձեր գրիժայի փոխարեն։ Իսկ ձեր ուրախիքը ձեր միակ առողջ օրգանն է, լավ պահպանեք այն, մնացեք բարյավ։ Այժմ ձեզ պետք է խնդրեմ բարձրանակվեմ։ Դուք ունեք առողջ հումոր, ես գնահատում եմ առողջ հումորը, սիրում եմ առողջ հումորը և պարզապես այստեղ ես մեծ բավականություն ստացա և հիմա դուք ինձ շատ հարազատ մարդիկ եք, ևս մի 10 անգամ կգամ ձեզ հյուր, շնորհակալ եմ ձեզ։ Արմար տեղավորվեք, ես գնացի։ Սիրելի հերուստը դիտողներ, հյուրեր, եթերում պոեզիան և ալկոհոլը հաղորդեշարի Անդրանիկ թողարկումն է։ Արդեն բարյավան դույթ է դարձել մեր պովիլյոնում հյուրընկալել ճանաչված մարդկանց և բեղել, քրքրել, բրպտել նրանց ներ աշխարը։ Սիրելի բարեկամներ, շնորհակալություն եմ հայտնում ձեր ջերմ-խոսքերի և բարեմաղթանքների համար, որոնք զետեղված են ձեր նամակներում։